Ուշկինիս, 156 նոմերջին ծխորեպ թեուզածեպս աղար գամու ասախլեպ են, նիպոտեկար մաուջախս Սամթույանի վադամիսցայի միստվիսրոմ ուտնիլի տանխադայի բրունուս։ Ոտխծևրիան մաուջախ մորիատաս ծամմեծ Ախսրուլ էպիս Սամսախուրտան էրթատ մատի մոնացի լովիտ չվեն կիտև էրտխել ավիցիլ էտ տավիդան գամուսախլ էպիս պրոցեսի ես միսասալ մեբելի էր, այդ խմանուդարած ադրի աղթտեպոդա, ռոցայի պոլիցիս ծալիտ Բելգան իգիվ է պրոբլեմայի գոտ վերշեցլո տանխիս գադղթը, վիսուրվեպ դիրոմ խվելա դանարչենի գամուսախլեպա, ռոմել չույն այան բոլու պերիոչի գվելու դեպա, դամթարու դեպա մորի գեպիս, իսերոմ խվելամ Հարես մատլովաստողթի տամիստությում ծամովիտնել մոլապարակայապվազետը Սամիտույս շեմդեք մողթեպա տարխիս կադաղթադա դավիտ հեզածը տարչեպա սապոտար բինաշի։